Nasıl değil? Pastorun levonu duyuyoruz. Yiyorsam. İnç kaç zamanı kastır açıklatılmaz? Artan hingam izgülünüm. Dıbrotum ne soğun? Ha, ister ya vartuman. Hiç ne yapmışsam gel bu açıklatılmaz. Artan ne gülünle çim? Oha ki yetekaram açıklatım inçi para. Բայց քո տարիքն է, որ դրա մասին մտածես։ Տարիքը իմ համար ուղղակի թիվ է, պայմանականություն։ Ես իմ հասունությունը այդ թվով չեմ չափ։ Ես չեմ պատրաստվում սաղ կյանքս ինչ պատահի անեմ, ինչ պատահի աշխատեմ։ Ես նպատակներ ունեմ։ Ու ինչ նպատակներ։ Դուք ինձ դրա համար չեք կանչել։ Չեք կանչել, որ իմանաք ես ինչ նպատակներ ու ծրագրեր ունեմ։ Բայց ինչի՞ համար եմ կանչի։ Դու ինչ որ տարբերակ ունես։ Ինձ թվում է մենք կարանք ուղիղ խոսանք իրար հետ։ Ուղիղ։ Իսկ դու կարաս հետս ուղիղ խոսաս, ոնց որ հավասարը հավասարի հետ։ Ես արդեն ասացի, որ տարիքն իմ համար ուղղակի պայմանական թիվ է, նենց որ մեր տարիքային տարբերությունը իմ համար ոչ մի բան չի նշանակում։ Իսկ ես տարիքը նկատի չունեմ։ Ես նկատի ունեմ մարդու ապրածը, տեսածը, կյանքի որակը։ Մեզ-մեզ խոսալով ու քեզ քո տարիքից ավելի մեզ ներկայացնելով իմ վրա տպավորություն չես թող։ Դուք ինձ ինչի եք կանչել։ Կանչել եք ինչ ճանաչեք, ճանաչեք թե ես ինչ նպատակներ ունեմ, դուք դրա համար եք հիմա իմ նպատակներից խոսում։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Ինձ համար արդեն վաղուց պարզ է, թե դու ով ես, ու ինչ ես ուզում, ու ինչ նպատակներ ունես։ Ես երկար կյանք եմ ապրել, ու քո նմաններին մի վայրկյանում տեղը բերում եմ։ Այսինքն իմ նմաններին։ Էդ ինչ ձևի ենք ես ու իմ նմանները։ Կյանքդ փոխելու շանս է ընկել ձեռքդ, ու հիմա ամեն ինչ անում ես, որ այդ շանսը ձեռքիցդ բաց չթողնես։ Դենց չի։ Վաղուց գիտես չէ, որտեղ ես աշխատում, ու մոտ ես աշխատում, հմ, ամեն ինչ հաշվարկել ես։ Ես? Ես եմ հաշվարկել, ինչը։ Իմացել ես, որ ես քո դասընկերու հոր փուրն ա, որ ես ամենաքիչն ա, ամենափոքր բանն ա, որ ինքը ունի, գցել բռնել ես ու… Մի շարունակեք։ Չնայած ճիշտ ես ասում, ամեն ինչ գիտես էլ էլ ինչ ասեմ։ Ձեզ թվում ա ինձ ձեզանից ինչ-որ բան ա պետք։ Լսի տղա ջան, ես քեզ լավ հասկանում եմ, ջահել ես, շուտ ես ուզում ամեն ինչին հասնել, իսկ դրա միակ ճանապարհը հարուստ մարդու ու աղջկա հետ շփվելն ա, տենց չի։ Դուք սրանով ինձ չեք վիրավորում, ձեր աղջկան եք վիրավորում։ Լսի, էդ ի՞նչ ձև ես խոսում, այլ… Դուք չեք նվաստացնում ձեր ասածներով, դուք ձեզ եք նվաստացնում։ Ճիշտ է, ես չունեմ այնքան, ինչքան որ դուք, բայց ինձ թվում ա, էդ չի կարևորը։ Ես ինչ եմ ասեմ, դուք ձեր նույն կարծիքին եք մնալու։ Ապրես, Լիզա, նստիր։ Մի սոնա դասին ընդամենը երկու րոպե ա մնացել, հեսա զանգը կլինի, խնդրում եմ, էլի եկեք դուրս գանք, ձեզ կարևոր բան ունեմ ասելու։ Լիզա, դե համբեր իր դասը, միջոցին կխոսենք։ Խնդրում եմ։ Նստիր։ Կասես, վերջապես ինչ ա եղել։ Որովհետև չի հասկանում, որ կարևոր է։
Ինչ ես ընկել արի մաս դրա հետևից։ Մյուս դասին ինչպես զգուշացրել էի, քննական թեստեր պետք է բերեմ ու միասին ստուգենք, թե ինչ բալերի եք դուք ընդունակ։ Ո՞վ ինչ լավա։ Ես վստահ եմ, որ դու շատ բարձր բալեր կհավաքես, Մարիամ։ Իսկ ես վստահ եմ, որ մենակ Մարիամը չի, որ բարձր բալեր կստանա։ Ես հուսով եմ։ Ու կարծում եմ իմ բացակայությունները ձեզ վրա շատ չեն ազդել։ Բայց ո՞նց կարան չազդեն։ Իզա պետք չի սուս մնա։ Այդ երբվանից պետք չի։ Հետո կասեմ։ Հետո կասես։ Ես մտածում եմ, եթե դուք ամեն ինչ գիտեք, կլսեք ինձ ու կփորձեք հասկանաք։ Ես հասկանում եմ քեզ։ Շատ լավ հասկանում եմ։ Դուք սխալ եք հասկանում։ Դուք հասկանում եք այն, ինչ ուզում եք։ Ես սիրում եմ Սառային, ես սիրում եմ իրան։ Այդ ոչ կարա ձեր շատ փող ունենալը փոխի, ոչ էլ իմ փող չունենալը։ Լսի տղա ջան, ստեղ առաջնայինը փող ունենալը կամ չունենալը չի, է։ Ստեղ առաջինը, որ Սառան նշանած ունի։ Դու պետք է Սառայից շատ հեռու մնաս ու լուրջ ընդունես ասածներս։ Ու եթե հանկարծ փորձես խոսքերից վրա վթռնես, շատ լուրջ հետևանքներ կունենաս, լսում ես տղա ջան։ Ես դժվարություններից չեմ վախենում։ Շատ իզուր։ Դժվարությունից չեմ վախենում մենակ հիմարները։ Դժվարությունից պետք է խուսափել, հեռու մնալ։ Այդ թուլություն չի։ Չէ, ես ուղղակի նկատի ունեի, որ ամեն ինչ պատրաստ եմ հաղթահարեմ հանուն Սառայի։ Լսի, Լևոն, այդ քո գեղեցիկ խոսքերով կարաս մենակ միամիտ աղջիկների խաբես։ Նա այդպես ո՞վ է դեմ մտնստած։ Ախր դուք ինձ ոչ մի հնարավորություն չեք տալիս։ Ես քեզ շատ մեծ, շատ լավ հնարավորություն եմ տալիս, Լևոն ջան։ Ու եթե դու խելացի տղա լինես, անպայման կօգտվես դրանից։ Ես ճիշտ ասած չի պատրաստվում այսքան երկար բարակ խոսի։ Պետք է մի անգամից այդ առաջարկը անեի։ Ինչ առաջարկ։ Ես սկզբի համար։ Գիտեմ, որ ֆինանսական հարցեր կան քո ընտանիքում։ Մամատ ոնց որ հիվանդանոցում ա, չէ՞։ Ստեղ շատ մեծ գումար ա։ Դու սրանով հանգիստ տարաս հոգաս հիվանդանոցի բոլոր ծախսը։ Ու եթե ես համոզված լինեմ, որ դու մեր պայմանը կատարել ես, մեկ ամսից սրա կրկնակին կստանաս։ Ավելին, մատդ որ համարձանի վրա դնես, անվճար կընդունվես, առանց որևէ պրոբլեմի։ Ինչ պայման։ Ինչ պայման պետք է անեմ։ Քի պարշի, պետք է անպայման ասեմ, հա։ Հա, կարիք կա։ Դու պետք է Սառայից հեռու մնաս։ Չմոտենաս իմ աղջկան, լսում ես։ Ու հավատա ինձ։ Եթե հիմարություն անես ու իմ այս առաջարկը չընդունես, ավելի վատ վիճակում կհայտնվես։ Քո պատրաստ դաշտակի մոտ։ Ավելին ասեմ, դաշտակ էլ չի լինի, եթե չընդունես իմ առաջարկը։ Ինձ ասել էին, որ դուք լավ մարդ եք։ Ճիշտ են ասում։ Ես շատ լավ մարդ եմ։ Այդքան լավ մարդ եմ, որ ես քո սխալներից հետո քեզերի շանսը Ինչ սխալներ։ Հենց որ ես ձեր աղջկան սիրում եմ, այդ սխալա։ Քո սխալը Սառային սիրելը կամ չսիրելը չի։ Քո սխալը փողի հետևից ընկնելն է։ Այդ աղջիկը նշանված։ Սառան նշանված չի։ Մաքսն ու Սառան նշանված չեն։ Լսի, դու ո՞վ ես։ Դու ի՞նչ գիտես ընդհանրապես։
Ես իրա հետ եմ ասում եմ քեզ հեռու մնաս իմ աղջկանից, լսում ես? Դու պետք է ուրախ լինես, որ ես այսքան ժամանակ քննարկում եմ քո հետ այս հարցը։ Ու քանի ես ծրարը սեղանինա, դու շանս ունես չսխալվելու։ Ալեն, Մաքսը ուր է? Ալևոն է։ Կարող է գնացել են միտեղ ու կռիվ են անում։ Մեզանից հեռու։ Ինչ ես խոսում, դժվար։ Չգիտեմ ավելի ճիշտ։ Չնայած մի կողմից Ռոբն էլ չկա, կարող է Մաքսը Ռոբի հետ է։ Երեխաներ, ես ինչ պանիկայա։ Զորի, դու գիտես Լևոնը որտեղ է։ Ես գնացի։ Միրոպե ոչ մի տեղ չես գնում, հենց հիմա ասում ես այդ երկուսը որտեղ են կռիվ անում։ Ո՞վ ասաց, որ կռիվ են անում։ Կռվել վերջացրել են։ Ո՞նց, հիվանդանոցում են Զորի։ Ո՞ր մեկը։ Մաքսը։ Լևոնը։ Հիսա ես հիվանդանոց կընկնեմ ձեր ձեռը, բայց արդեն հոգեբուժարան։ Վայ, դրա համար նորմալ բան ասա։ Իրար հետ չեն, կռիվ չեն անում, մենակ այդքանը կարամ ասա։ Հա։ Դե լավ է։ Վախեցա։ Ես էլ։ Ո՞նց եմ դիմանում ձեր ձեռը այդ երկուսը։ Մոտավորապես նույնց, ոնց դու ես ինձ դիմանում։ Դե ամեն զույգ էլ իր առանձնահատկություններ ունի, ամեն մեկի տարբեր խնդիրներ են լինում, տարբեր դժվարություններ։ Հետաքրքիր է դու որտեղից գիտես Մարիամ։ Ջենի, ասում եմ, որ մի քիչ տակտ ունենա նայիր քեզ շատ ուժեղ կխանգարեր։ Էլեն, պետք չի, ուշադրություն մի դարձրու։ Հա, հլը մի բան էլ խորհուրդ է տալիս ուշադրություն չդարձնել։ Իսկ ես քեզ խորհուրդ եմ տալիս, որ մարդկանց չնեղացնես, Ջենի։ Էս ի՞նչ մտերմիկ զրույց է, հը՞։ Մենակ դու էր պակասում։ Զորի, ի՞նչ է եղել, ի՞նչ ես սենց նեղված։ Ես աղջիկերքը վավակվել աղբորս մեղն է կգցել, հա։ Չէ, քո աղբորը ոչ ոք չի կարա նեղը գցի, Իզա ջան։ Արարի, մենք գրադարան գնանք, էլի։ Ինչ է կանում այդ գրադարանում այդքան, հա, էլե։ Մաքսի պապայի փողերը մենակ թանկարժեք շորերի է հերիքում։ Գրքերին չի հերիքում, որ ամեն օր գրադարան եք գնում, հա։ Հալալա քեզ, Սարա, լուրջ եմ ասում։ Նշանոցի տանը սենց սիրուն աղջիկ ապրում ու դու սենց հանգիստես։ Ֆոյլսի, Իզա, քեզ էլ ահալալ, գիտես, բոլորիս փոխարեն անհանգստանում ես։ Իզա, գիտես ինձ ինչ ա թվում, որ մի թեթև սկսեիր քո կյանքով զբաղվել, շատ հնարավոր ա, որ երջանիկ մարդ դառնայիր։ Իսկ ես չեմ հասկանում, թե դու ինչի ես այդքան չար։ Ես եմ չար։ Լսի, դու ինձանից այնքան շնորհակալ պետք ա լինես, Մայրամիկ ջան։ Ես քեզ շնորհակալ լինեմ, բայց ինչի համար։ Լսի, մինչև հիմա չես նկատել, որ նույն տեղում դոփում ես, չես թողնում կյանքդ առաջ գնա։ Այն ինչը, որ բոլորս մոռացել ենք, կարևորը դու հիշում ես, Իզա ջան։ Լը մի ոպը, այդ շատ լավ է, որ դուք երկուսը տստվեք ու այս թեման բացվեց։ Սառա ու Իզա, հիմա դուք երկուսը տել ինձ ասում եք, ինչ եք դուք երսենց ատում, հա։ Ո՞նց, Զորի, դու չգիտես։ Չէ, չգիտեմ, Սառա, ու դու հիմա ինձ ամեն ինչ կասես։ Զորի, ինչ ես անում։ Իզա, Սառայից ուզում եմ իմանամ այն ինչը, որ դու ինձանից թաքցնում ես։ Օրինակ մեկը ես քեզանից ոչ մի բան չեմ թաքցնում, Զորի ջան։ Դու իրավունք չունես դրա մասին որևէ մեկին պատմելու։ Արդեն հետաքրքիր է, արդեն ավելի հետաքրքիր է, քան առաջ էր։ Երեխեք թարգեք, էլի։ Սառա, խնդրում եմ, պետք չի։ Հələ ես զարմանում եմ, գիտես քո վրա։ Լավ, ո՞նց կարելի է մարդ այդքան ներողամիտ լինի։ Չես հիշում, քանի անգամ է քեզ Իզան ամբողջ դասարանի առաջ խայտառակ արել։ Իսկ դու ինձ հիմա ասում ես, Սառա պետք չի։ Եթե դու այս թեման շարունակես, Սառա, խոսք եմ տալիս, բոլորիդ կյանքը դժոխք եմ դարձնելու։ Անես չէ, որ միջև հիմա դրախտը էր։ Լսի, ես չեմ հասկանում, դու ու կողմից ես հիմա, հա։ Դու ո՞նց կարաս քո հարազատ քրոջ հետ սենց վարվես։ Իրանց կողմն ես անցնում, հա։
Իսկ ես քեզ ասելա չէ որ ամեն ինչ իմանալու եմ։ Ու այդ ոնց ալինը որ դու ասես պահին ես հիշում որ մենք քու ախպեր ենք, հա։ Այո, օրնակ նոր։ Այդը մեկին էլ ի՞նչ ասացիր, հա։ Հա։ Էդ ինձ էլ է շատ հետաքրքիր։ Հա, ինձ էլ է շատ հետաքրքիր։ Վայնացուս եք բոլորդ։ Զզվելի է այս վիճակը արդեն հասկացանք էլի։ Ինչի՞։ Իմ համար շատ էլ հաճելի է։ Սառա։ Ես խոսք եմ տալիս, դուք բոլորդ պաշտպանելու եք։ Շատ եք պաշտպանելու։ Վայ զորի դու էլ։ Հարազատ քույրը դա տենց վատրության մեջ մի դիր էլի։ Էլ ես լավ գիտեմ, այն ինչ եմ անում։ Ինքը լրի վրա չափը արդեն անցել է, չի հասկանում ինչ անում։ Որովհետև միշտ իրա պաշտպանում է, ամեն անգամ հույսին վրան է դնում։ Այդ որի հույսը չունեն, այն պաշտպանության կարիքը չունեն, այլ ասած բանը չի անում։ Ինչի դու հույս ունես, Զորի։ Սառա դու ինձ ավելավ ասա ձեր մեջ ինչ աղել։ Չեմ կարա։ Բանոր կարա էր, Սառա։ Հա, Զորի, նոր պատրաստ էի, որովհետև այդ դիտման ասացի, որ իզան իրեն վատ զգա, բայց կներես իրոք չեմ կարա։ Արա դա ի՞նչ ա եղել, որ սաղ տենց հակցնում են, հա։ Արդեն ի՞նչ վատ բան ասես մտքովս անցնում ա։ Է, Զորի։ Իրականում իզան վատ բան չի արել, ինքը մեղավոր չի։ Հելը։ Լուրջ ոչ մի վատ բան չի արել։ Այնտես արա, որ խորը մտածես մեղքի մեծ բաժինը իրանը չի։ Պաստորը սաղ գիտեք, հա։ Սաղը գիտեք պաստորը։ Վայ, Զորի, թարգի էլի մոռացի։ Ջենի, ո՞նց մոռանա։ Էսքանից հետո ուզում ես մոռանամ, հա։ Թույնա, շատ թույնա, Ջենի։ Հան ի՞նչ ես մտածում։ Ի՞նչ ես այսքան երկար հաշվում։ Հաշվում։ Մտածում ես քիչ, հա։ Էն ի՞նչ կարաս ուզես Սառայից հեռու մնալու դիմաց։ Մի ամսից սրա կրկնակին եմ քեզ տալու։ Մի մոռացի։ Ուսումդ, քո ապագան, մորդ բուժումը, կամ այն բոլոր հարցերը, որոնց մասին ես չգիտեմ, երկու ամսից լուծում են ստանալ։ Փողը հաշվարկա սիրում։ Չէ։ Ուղղակի ուզում եմ տեսնեմ ինչքան է գնահատում ձեր աղջկայի արժանկությունը։ Եթե հաշվենք, որ սրա կրկնակին էլ մի ամսից եք տալու, պլյուս համասարանի ծախսեր, 4-5 տարի էլ է, աղին էլ թանկ եք գնահատում։ Մեծ գումար ա ստացվում։ Սպողը վերցրու ստուս ռադդ քաշի։ Ես առևտրով չեմ զբաղվում։ Ես իմ ուսարայի երջանկությունը չեմ վաճառում։ Ես աշխարհում ոչ մեկ, ոչ դուք, ոչ ձեր չստացված խնամին այնքան փող չունեք, որ մեր երջանկությունը առնեք։ Չափը տանցնում ես։ Ես փողով կգնա կարտո Մաքսիմիչին կզարմացնեմ։ Ինչքան գիտեմ, ինքը իր տղոյի երջանկությունը ծախում է։ Կգնաք Մաքսի երջանկությունը կառնեք։ Ռադդ քաշի ստերից։ Ու լավ իմացի։ Դու այսօր շատ մեծ սխալ ես անում։ Իմ սխալը ընդհանրապես ստեղ գալն էր։ Ես լակոտի խոսալ եմ այն, լսարը դու խնայի։ Միզա ինչ ա պատահել, ինչ ես ասպես խառնված իրար։ Ես խնդրում եմ էլի, Միսոնա, զանգեք Արամին, զանգեք ու իմացեք որտեղ ա, ինչ ա անում։
Արամը հիմա դասի է։ Դասի չի, ինքը դպրոցից դուրս է եկել։ Հնարավոր չի, Լիզա։ Չէր կարող դասը թողնել ու գնալ։ Վայ, ասում եմ դուրս է եկել, մի Սոնա, հաստատ դուրս է եկել։ Լավ, Լիզա։ Հանգստացի, հա։ Դու գիտես ուր ա գնացել։ Չգիտեմ, ուղղակի կասկածում եմ։ Բայց հաստատ գիտեմ, թե ինչ նպատակով ա դուրս եկել ու ինչ ա ուզում անի։ Ու ինչ ա ուզում անի։ Լիզա, պատմիրեն, ինչ գիտես։ Եթե ես իմանամ ամեն ինչ, միգուցե կարողանամ օգնել Արամին։ Ես արդեն անտանելի եմ։ Ով դասի չի գալիս, ես պետք է փոխարինեմ, ես ինչ բանա։ Ով չի եկել դասի։ Արամը, առավոտ եկել էր, հիմա գնացել է, երկու դասաժամ բաց ա թողել։ Փաստորեն իսկապես գնացել է։ Ես չեմ պատրաստվում ինքն պատուհանի ժամին մեկ ուրիշին փոխարինել։ Լիզա, դու ինչ ես անում այստեղ։ Ես… Լիզա, դասի գնա, զանգը հիմա կտա։ Ես չեմ կարող գնել դասի, որովհետև մի Սոնայի հետ խոսելու բան ունեմ։ Հա, ինչ ա եղել։ Ոչ մի բան, դա ձեզ չի վերաբերվում։ Տեսնում ես ոնց այդպես խոսում։ Լավ, Լիզա, գնա դասի, մենք հետո կխոսենք։ Լավ էլի, մի Սոնա, խնդրում եմ։ Ես քեզ ասացի, գնա դասի։ Լիզա, գնա։ Ես կզանգեմ։ Լուրջ։ Հա, անպայման։ Շնորհակալ եմ, մի Սոնա, շատ։ Հիմա ինչ ա եղել։ Ես ինչի՞ ա իրան էսպես պատ-պատ տալիս։ Ոչ մի լուրջ բան չի եղել, ընկեր Գրիգորյան։ Ես դասի եմ, գնա։ Հա, գնա։ Դու էլ գնա։ Սրան տես, երեխեքի հետ ա գլուխ դրել, մի երեխայի ինքն ա էլի։ Հե, լով, ինչ եղավ, ինչ էլ ասում։ Հեջ։ Հանեց գործից։ Չէ, հետ մեկը չարեց։ Բա ինչ ա ուզացես։ Հե, լով, շկան ուշացար, մտել ես մոտը։ Հա, արի դուրց գանք։ Պետք ա ես մտնեմ մոտը։ Չէ, արի քոս։ Լևոն, սպասի, մինչև չպատմես ինչ ա եղել, չես գնա։ Պատմեմ հետո, մկո, հիմա չէ, էլի։ Որտեղից գիտի Իզան, որտեղից գիտի ուրեմն ապրում։ Նայ, ես չեմ ասել, Սառան ու Ջենին էլ չեմ ասել։ Հակսն ու Լևոնը, չէ, հաստատ իրանք էլ չեմ ասել։ Ուրիշ է լավ։ Զորի։ Ի՞նչ, Զորի։ Չէ, Էլեն, չէ, հաստատ չէ, Զորին հաստատ նման բան չերանի, ինքը գիտի, որ դա գաղտնիք ա։ Հա, բայց ինչի չերանի, Իզան հարազատ քույրն ա, հեչվոր չէ բերանից կթրցներ, չէ։ Չէ, Էլեն, չէ, Զորին հաստատ չի ասել, ես Զորից նման բան չեմ հավատում, աղավ, չէ, կարող ա օրինակ կարող ա Ռոբն ա ասել, հա, Ռոբը կարար ասել։ Մարիամ, Ռոբն ու Իզան իրար հետ նորմալ երկու բար չեն փոխանակում, ոնց պետք ա Ռոբը ասած լիներ։ Իա, այդ քեզ թվում ա, տեսնիր Սառայից ունդին ոնց էին իրար հետ խոսում։ Հա, ես Զորին ու Ջենին էլ կանգնած էինք ու տեսանք։ Խոսում են։ Ըհը, իրար հետ կանգնած քչփչում էին, հաստատ Ռոբն ա ասել։ Է, չէ, Մարիամ, չգիտեմ։ Հայտնորություն չի, որ Ռոբը տականքի մեկն այդ բոլորն էլ գիտեն։ Հա, բայց Մաքսից կվախենար։ Համենայն դեպս Զորին էլ չեր ասի եղավ, որովհետև Զորին էլ Լևոնի ընկերն ա ու տենց բան հաստատ չեր անի։
Վայ մար հասկացա։ Ես ընդամենը ամենը հավանակը տարբերակն եմ առաջարկում։ Իա ինչ ես ուզում։ Կներես, ահա ես էլ եմ համաձայն, որ Զորին հաստատ տենց բան չեր անի։ Հիմա սենց ես ասում, որ չնեղվեմ, չէ։ Է, չէ, չէ, Մարիամիկ, մտածեցի, ես էլ հասկացա, որ Զորին հաստատ չեր ասի։ Համեն, եթե դու տեսել ես, որ Ռոբն ու Իզան իրար հետ խոսում են, հաստատ Ռոբն է ասել։ Դե հիմա դու ինձ ասա, ասում է իր ամեն ինչ անցել է, ոչ մի բան չկա Զորիի հանդեպ։ Ես ի՞նչ ա բա։ Վայեն են, հա, ամեն ինչ անցել է, ու այդ ընդհանրապես կապ չունի եղավ, հանգարում ես։ Ի՞։ Ո՞նց ամուն։ Ոնց թողել գնացել ես։ Մտի մոտը։ Չէ։ Էլի սկսվեց։ Ինչ ես խուսափում Մանեից։ Պապի, ման չեմ ուզում խոսեմ հետ։ Այն Մանեի հոգեբանը։ Հայկում, եկել ա։ Չէ։ Չէ զանգել։ Հանենց ես խոսել հետը անհետացավ, կտրուկ, բայց ինձ թվում է, որ Մանեն էլի հոգեբանի կարիք ունի, այսպես գործը կարող է նորից դեպի վատը գնա։ Ինչ էլ ուզում լինի, պապ, դրան էլ չկանչես։ Չէ, այսքանից հետո էլ դրան ինչ կանչես։ Իսկ դրա ազգանունն է, գիտես։ Հայկ Ստեփանյան։ Ինչ ես հարցնում։ Ուզում եմ հանդիպեմ հետը։ Որտեղ կարամ գտնեմ։ Ինչ-որ գրասենյակ ունի, հաճախորդները ընդունում։ Հոգեբանի գրասենյակը։ Դեռ գիտես։ Ինչ ես հարցնում։ Ուղղակի ուզում հանդիպեմ հետը, Մանեից խոսամ, հանգիստ խոսամ։ Հա, հաստատ։ Ապա։ Լավ, հեսա գտնեմ այցեքարտը, հենտեղ հասցեն պետք ա լինի։ Հանց հել գիտեի, որ ստեղեք։ Բան արեղ է։ Ելան, ես Մարամի հետ պետք ախոսամ։ Է, հա, խոսացեք։ Ինձ հետ։ Հա, Մարամ, առանձին, ես ու դու։ Բայց ինչի մասին պետք ախոսենք։ Ինձ թվում ա, դու հասկանում ես ինչի մասին ախոսք գնալու։ Սի, ես չգիտեմ դու քո մտքին ինչ ես դրել, բայց արի Մարիամիկին հանգիստ թող կլինի։ Էլ եմ պետք չի, եթե Ջենին ուզում ա, որ խոսենք, մենք կխոսենք։ Դու էլ երևի հասկանում ես, որ արդեն ժամանակն ա եկել, որ խոսենք։ Ճիշտ է։ Վայ, խոսացեք, ես ձեզ չեմ խանգարի։ Լավ, ինչ որ այը, հետո կխոսենք։ Վայ, չէ, Ջենի, սպասի։ Ստահ ես։ Հա, Էլեն, խնդրում եմ, հա մեզ մենակ բթողնես,
մենք կխոսենք ու ես շուտ կգամ, հա? Լավ։ Ու ականջի տողարա, Մարիամիկը մենակ չի հասկացար։ Խնդիր չկա։ Ես ոչ մի տեղ չեմ գնում, ստեղ կանգնած եմ։ Ստեղ շատ մոտ եք, կանգնած եմ։ Ստեղ եմ։ Մի անհանգստացի, ամեն ինչ նորմալ է։ Հի։ Ես չեմ հավատում։ Հենց դες վերցես փող առաջարկեց, հա, որ Սառայից հեռում են, հա՞ս։ Իրան թվում է թե ինձ փող ա պետք, որ դրա համար եմ ես Սառայի հետ։ Ես չեմ հասկանում։ Իրանք չեն ուզում ընդունեմ, մենք ինչ ենք ուզում։ Մեր ուզածը ի՞նչ ա։ Իրանց համար մեկ ա թե մենք ինչ ենք ուզում։ Լավ։ Սառան չպետք ա իմանա։ Խի։ Խի ախպեր։ Թող իմանա։ Թող իմանա իրա հերով ա, իրա հերը ինչքան ա գնահատում իրա երջանկությունը։ Չէ, պետք չի։ Պեչի մի հատ էլ տունը ինքը խնդիրներ ունենա, հորից հիասթափվի։ Պեչի, լյով, հավատա պեչի, իրա մեր իրա կողքը չի հիմա, դու էդ հասկացի։ Խի էլի, խիա ձեզ թվում, թե եթե փող ունեք, ունեմ ամեն մեկին կարակ էդ փողով առնեք, որ ամեն նարձ կարակ լուծեք էդ փողով։ Սաղ չեն տենց, լյով։ Տենց եք, դու էլ ես տենց, սաղը տել ամեն ինչից առաջ ձեր փողն եք տենում, հետո մնացած բաները։ Լյով, հասկանում եմ, որ նեղված ես։ Լավ բան չի եղել, լավ բան չի արել, ինքնասիրության հետ հարցնա, բան չունեմ ասելու, բայց մի հատ մտածի ինչ ես խոսում։ Սառայի հերը մեծ երջանկությամբ ոգևորությամբ իր աղջկան քեզ կտա, ուղղակի կվերցնի ու կտա, բույսի նման։ Կարևորը, որ դու այդ փողը չես վերցրել։ Ինքը հիմա երևի մտածում է, որ ուղղակի քիչ է առաջարկել։ Չէ, Սուրանը այդքան հիմար չի, ինքը կհասկանա ինչ է կատարվում։ Ուզում էի այդ աթոռը վերցնեի, շպրտեի վրան, ուզում էի սպանեի իրան։ Մենակ նրա համար ինձ զսպեցի, որ Սառայի հերն ա։ Մենակ էդ ինձ հետ պահեց, որ տեղ կռիվ չսարքի։ Նով ինքը ես իմ ինչ չի արել, ինքը ուղղակի փորձել ա քեզ, ինքը ուղղակի փորձել ա ինձ ով այդ հարցը լուծի, բայց դու քեզ շատ ճիշտ ես պահել, մի նեղվի։ Մորս հիվանդություն է երեսով ստվեց, հենց որ ես այսօր չեմ կարա մորս համար լավ բուժում ապահովեմ։ Հիշացրեց ինձ, որ ես ոչ մի բան եմ, որ ես ոչ մի բան չեմ կարա անեմ մորս փրկելու համար։ Իմ առաջ պայման դրեց, որ կամ վերցնեմ այդ փողը, որով կարամ մորս բուժեմ, կամ Սառայի հետ մնամ։ Ինքը այ հետ արեց։ Եվ դու կեզ տոշնի ես բարը, ինք ուղակի քո թույլ տեղնակը տե, փորձելա քո վրա տենց ազդի, բայց դու կեզ տոշնի ես բարը, աղբեր ես, սաղ լավ արդելա։ Ուր տանեմ կեզ։ Հա պապի։ Լևոն, որտեղ ես, դասի ես դեռ։ Արդեն չէ, ինչ է եղել։ Լևոն,
Այսօր մեր տուն հյուր է գալու, ուզում եմ տանը լինես, բայց մինչև նրա գալը ուզում եմ խոսենք ես ու դու։ Խոսանք? Լավ, բայց ով է գալու։ Արիք խոսենք, հա։ Լավ, քեզ ժամից տանը կլինեմ։ Դե արի, սպասում եմ, արի։ Հայ, տուն տանը։ Ինչ ես կանչել, այսօր գնում ես։ Պապ, ես երկրից ոչ մի տեղ չեմ գնա։ Երկրից չես գնում, տանից ես գնում։ Այսինքն, ուր եմ գնում։ Պապուդ մոտ։ Գուրգ եմ, պապի։ Ուրիշ պապ ունես։ Քո շնորհիվ հետ մեկնել չունեմ։ Արդեն ունես։ Ընտրեցի, ինքն էլ համաձայնվեց մի քանի օրով քեզ ընդունի։ Բա Լյովը? Ինքը ասեց, որ ամեն ինչ կբացատրի քեզ էլ Լյովին էլ։ Էդ լավ ա, Գուրգեն պապի, էդ լավ ա, ես կգնամ։ Դե ուրեմն, որ լավ ա, շուրեր դավակի, այսօր գալու հետևից։ Լավ, բա դու չես սպասելու։ Չէ, ես ժամանակ չունեմ, զբաղված եմ քեզ փրկելով։ Վայջենի, ինչ պետք ասես, արագ ասա, ես շատ ժամանակ չունեմ։ Հա, դե պարզ է, իմ համար ժամանակ չունես, բայց հենց հերթ է ասնում Զորին, ունես, չէ՞։ Ինչ ես խոսում։ Դու լավ գիտես ես ինչ եմ խոսում։ Ես ճիշտ է չգիտեմ Զորին ինչ ա մտածում, բայց… բայց ես գիտեմ քո մտքին ինչ կա։ Սուրեն, ինչ կա, խոսեցիր հետը։ Տեսա դրան, առաջարկածը տարբերակը չաշխատեց, Վիկա։ Ֆընց, ուզում ես ասես չվերցրեց փողը։ Ուզում եմ ասեմ, որ ամեն ինչ ավելի լուրջ է, քան մենք պատկերացնում ենք։ Նստի, խոսելու բանք։ Ինչ ա եղել, ով ա գալու մեր տուն։ Դավիթին հիշում ես։ Չէ, ով ա։ Մի անգամ տեսել ես մեր տանը, ընկերոջս տղան։ Հա, այն տարօրինակ տիպը ինքն ա գալու մեր տուն։ Հա։ Ինչի՞, ինչի՞ պետք ա գա մեր տանը մնա։ Ես ինչ ա եղել, ով ասաց բան արել։ Նստիկ ասեմ։ Դե ասա դնամ, ինչ ա եղել, ով ա արել։ Հերդ ա արել։ Ինչ։ Հա, դու ճիշտ լսեցիր, հերդ ա արել։ Սխալվում ես, ոնց կարող է քո մտքով նման բան անցնել։ Հեռու մնա Զորից, Մարիամ, պարզ է։
Պաստորին ես քեզ չեմ ճանաչի, հա? Մտածել եմ ընկեր ունեմ, ու ճանաչում եմ, ու վստահում եմ։ Բայց իրականում քեզ չեմ ճանաչել, չգիտեմ դու ով ես ավիշը։ Ինձ մեղադրել պետք չի։ Ես իմ կյանքն ու ես ոնց կարում եմ տենց ապրում։ Ինչ կա, ոնց ես։ Ես մատանի չես դնում։ Ճիշտ ասած, ընդհանրապես չեմ հավանել այդ մատանին։ Տեսնես ով էր այդ մատանին ընտրել, ասեմ, որ ահա որ անճաշակ ա եղել ընտրողը։ Բարև, դուք։ Ֆամիլիա եք ստացել։